Արգելի գործընկերներ, նախ տեղեկացնեմ, որ քվեարկության է դրվելու փաստացի փոփոխված, ձեր առաջարկով փոփոխված, այսինքն 11 անդամ նախատեսող հանձնաժողովի տարբերակը, դա 1. Երկրորդ, ճիշտ ասած, շարունակելով պարոն Բագրատյանի 3-ը, եթե չեմ սխալվում, պարոն Բագրատյանի 3-ը հարցադրումը կապված աուդիտորական ծառայության ներգրավման հետ, ես 3 հիշեցի, որ ազգային ժողովը կարելի ասել ունի իր աուդիտորական ճակերտների մեջ կազմակերպությունը, ես խոսում հաշվեքննիչ պալատի մասին, եւ չգիտեմ օրենքի տեսանկյունից թե դա ինչքանով է հնարավոր, բայց համենայնպես կփորձենք ներգրավել հաշվեքննիչ պալատը ինչ որ ֆորմատով, չգիտեմ ինչ ֆորմատով, բայց համենայնպես դա դիտարկվող տարբերակ է։ Երբ ազգային ժողովում հնչում են առաջարկներ զերծ պահել որևէ բանը քաղաքականությունից, դա ճիշտն ասած մի փոքր իմ համար անընկալելի է, որովհետև նույնիսկ ապրիլյան հանձնաժողովի աշխատանքները բավականաչափ քաղաքականացված էին, գոնե հայտարարությունների մակարդակով, բայց այնուամենայնիվ մեր նպատակն է մեզ այստեղ պատվիրակած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և ոչ միայն մեզ այստեղ պատվիրակած Հայաստանի Հանրապետության քաղաքացիների հարցերին պատասխաններ գտնելը։ Ես շատ կուզենայի իհարկե եզրափակվել այսքանով, բայց քանի որ երեկվա խայտառակ միջադեպը այս քննիչ հանձնաժողովի քննարկման ժամանակ էր, ես ուզում եմ պարոն Ռուբինյանին և քաղաքական մեծամասնությանը որոշակի ինֆորմացիա փոխանցել։ Պարոն Խաչատրյանը կարծես որոշել էր 3 կասկածի տակ դնել, ես իրավունք ունեմ որոշ բառեր օգտագործել, թե չունեմ։ Նախ պարոն Խաչատրյան, ձեզ տեղեկացնեմ, որ որպես ազգային ժողովի պատգամավոր ես ցանկացած հայտարարության իրավունք ունեմ և խոսում եմ իմ խղճի և մտքի կամոք։ Իսկ ձեզ, հարգելի գործընկերներ, որ և պարոն Ռուբինյանը, որ այդպես անձնազոհաբար պատրաստ էր նաև անվտանգության ներգրավմամբ պաշտպանել պարոն Խաչատրյանի պատիվը, թեպետ պարոն Մանուկյանի խոսքի հետ կապված կարծում եմ որևէ խնդիր չկա, Արցախը ուրացողը չի կարող դավաճան չանվանվել, ուղղակի ուզում եմ մեջ բերեմ Վիգեն Խաչատրյանի այս տարվա փետրվարի 9-ին, եթե չեմ սխալվում, ֆակտորին արած, հեսա ավարտում եմ նախադասությունից, ֆակտորին արած հայտարարությունը, իշխող քաղաքական ուժը դեռևս չունի անհրաժեշտ հասունություն։ Այս է Վիգեն Խաչատրյանի կարծիքը ձեր մասին, հարգելի գործընկերներ, և այդ անձին դուք երեք անվտանգության ներգրավմամբ պաշտպանում էիք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, խնդրում եմ պահպանել լռություն։ Պարոն Ամիջանյան, ես ներկայացնեմ իմ դիրքորոշումը երեկվա միջադեպի հետ կապված, իմ դիրքորոշումը հետևյալն է. Ցանկացած պատգամավոր հնարավորություն պիտի ունենա և ունի իր բոլոր դիրքորոշումները անկաշկանդ հայտնել այս ամբյունից կամ տեղից, ինչպես կանոնակարգով նախատեսված է, բայց ոչ մի պատգամավոր չպիտի հնարավորություն ունենա վիրավորել մեկ այլ պատգամավորի, լինի դա ընդդիմադիր պատգամավոր, թե իշխանական պատգամավոր։ Նիստը վարողի պարտականությունն է ապահովել, որպեսզի այդպես չլինի։ Անվտանգության աշխատակիցները ներս են հրավիրվել ոչ թե այն բանից հետո կամ այն բանի բերումով, որ պարոն Մանուկյանը ըստ իս անձնավորված վիրավորել էր պարոն Խաչատրյանին, դրանից հետո ես ընդամենը անջատել էի խոսափողը պարոն Մանուկյանի, այլ այն բանից հետո, երբ նա հրաժարվում էր լքել ամբյոնը։ Ես կարծում եմ, մենք բոլորս կարող ենք համաձայնվել, որ եթե մենք ուզում ենք բովանդակային քննարկումներ, սուր, բայց բովանդակային քննարկումներ ունենալ ազգային ժողովում, պետք է բոլորը, կրկնում եմ, բոլորը, եւ Վիգեն Խաչատրյանը, եւ Գեղան Մանուկյանը, եւ դուք, եւ ես, խուսափենք վիրավորական բառերից միմյանց հասցեին, կարծում եմ շատ պարզ է սա, եկեք պահենք այս կանոնը եւ քննադատենք իրար ինչքան հնարավոր է սուր։ Միանում եմ ձեր արձանագրմանը, պարոն Մանուկյան։ Բայց արձանագրենք նաև, որ մարդկանց անձնավորված այս դահլիճում չի կարելի վիրավորել։
Իսկ հիմա անցանք առաջ։ Իդեպ ինչ որ մեկը տեղից ասեց բարերի ցանկ կա, ես վստահ եմ, եթե հանգած բարերի ցանկ ես ներկայացնեմ, կասեք, ահա, դուք բան եք անում, ցենզուրա եք ենթարկում։ Հարգելի գործընկերներ, փակենք թեման, եւ ես առաջարկում եմ հենց նոր քննարկված հարցը նույնպես քվեարկել։ Քվեարկության է դրվում